Ես, օրինակ, իմ գրքում հստակորեն նշում եմ, դա խորհրդային զինվորով, ամերիկյան տեխնոլոգիայով եւ զենքով հաղթանակ է։ Վերջ։ Ճղեք, թափեք բոլոր մնացած գրքերը։ Գիրք կա, մարդ։ Գիրք կա, գրականություն կա, պատմաբան մարդ է։ Ցաղամար գյուղից իր կրթությունը ստացել է, դարձել է պատմաբան, եկել է համաշխարհային պատմությունը գրում։ Այդ ֆալսիֆիկացված այդ գրքերը, այդ ճղեք, թափեք բոլոր, արդեն գրականություն կա, ժամանակակից գրականություն, ամեն ինչը գրել է, հստակ շեշտադրումներն արել է։ Եղավ, դու էլ այդ երեխեքին լավ էլ արել ես, Պետրոս, որ քո երեխեքին, երեխուն ուղարկել ես Գերմանիա սովորելու։ Կմնար ստե ես իմի միֆերի ազդեցության տակ, ստե բուֆետներն էլ դե գիտես, անկապ ստե բուֆետները։ Լավ էլ արել ես երեխուն ուղարկել ես։ Ստե մա տնես կրթության նախարար կա, դրա ղեկավարման ներքո մարդ իր երեխուն կտանի կտա կրթության, լավ էլ արել ես, որ ճամփել ես Գերմանիա։ Թե, բայց այսուհետև սովորում ենք Արծրուն Հովհաննիսյանի գրք, ինքը իր գրքում գրել է, գրել է, չէ, մարդ, գրել է, գիրքն էլ ես գիտես, թվերով է ծախում, հա, հանճարեղ պատմաբան է, էլի։